Բարև ձեզ հարգելի ագնտիրներ, հայրենիք լրատվական կենտրոնեն գաղորդենք լուրերը։ Հոյտաբյուրոյի ներկայացուցիչ Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Արմեն Ռուստամյան գենսական համարեց, որ Թրամփի ուղիին համար Ադրբեջան եւս հաղորդակցության հնարավորություն դա զայն մինչև երասխ հասցնելով։ Անշեշտեց, որ եթե գխոսվի խաչմերուկի մասին, ապա ինչու պետք է բավարարվի միայն 43 կիլոմետր ուղիով, ավելցնելով, որ Թրամփի ուղի ծրագրին մեջ փոխադարձության սկզբունք չի տեսնվիր։ Խոսելով Հայաստանի խորհրդարանական հարաճիգա ընտրություններու մասին, Ռուստամյան նշեց, որ ովևէ մեկը ներառյալ հայ հեղափոխական դաշնակցությունը չի գնար առանցինն իշխանապողություն կատարել, ավելցնելով, որ եթե գուզենք հաջողիլ, ապա պետք է մտածենք ընդդիմության ընդհանուր հաջողության մասին։ Ազգային ժողովին մեջ կառավարության հարցաբնտման նիստին ընթացքին վարչապետ Նիկոլ Փաշինյան անպատասխան ցկեց ընդդիմադիր պատգամավոր Արտուր Խաչատրյանի այն հարցումը, թե աբաշրջապակման բարակային Հայաստանի քաղաքացիները ինչ պայմաններով պիտի երթևեկեն Ադրբեջանի տարածքով։ Փաշինյան սակայն հայտարարեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ուժանույթի համագարկերը իրարու պիտի միացվին։ Ան նաեւ բնտեց, որ փոխադարձաբար պիտի օգտվին արդածման եւ ներածման պայմաններեն։ Իսկ ինչ կվերապերի Խաչատրյանի այն նշման, թե հայև-ամերիկյան փաստաթուղթը իրավական ուժ չունի, Փաշինյան պատասխանեց, որ հարաճիգային պիտի խմբագրվին համաձայնագրեր, որոնք պիտի վավերացվին խորհրդարանին կողմէ։ Հայաստանի արտաքին հետախուզության ծառայությունը հրապարակեց տարեկան իր զեկույցը, որում մեջ բնտեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև զինվորական լարվածությունը գրեթե անհավանական դարձած է շնորհիվ Վաշինգտոնի մեջ գնկված համաձայնության։ Փաշինյանի ենթակայել ծառայությունը սակայն արձանագրեց, որ Ադրբեջանի կողմէ առաջ մղվող այսպես կոչված արևմտյան ադրբեջանցիներու վերադարձի արձարծումը եւ գործողությունները վտանգներ կստեղծեն եւ ժխտականորեն կազդեն խաղաղության հաստատման ջիքերուն վրա։ Իբրև ապացույց կնշվի այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի թեմայով ադրբեջանական մամուլի մեջ դեղ գտած հրապարակումները, որոնք 36 առ 100-ով ավելցած են անցյալ տարվան օգոստոսեն մինչև դեկտեմբեր երկարած ժամանակահատվածին մեջ։ Հայաստանի արտաքին հետախուզության ծառայությունը վտանգ կսեւե նաև Ադրբեջանի զինվորական բյուջեին հավելումը, որ 44 առ 100-ի աճ արձանագրած է։ Դեղին է նշել, որ զեկույցի մեջ ոչ մեկ հիշադակություն կա պատերազմական հայ գերիներու մասին։ Դավոսի տնտեսական համաժողովին ծիրի մեջ ստորագրվեցավ Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի նախաձեռնած խաղաղության խորհրդի կանոնադրությունը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան, որ տնտեսական համաժողովին չմասնակցեցավ, Դավոս մեկնեցավ եւ ներկա գտնվեցավ այս խորհրդին կանոնադրության ստորագրման արարողության։ Փորձագետներու համաձայն Թրամփ խաղաղության խորհուրդը կազմած է նվազեցնելու համար ՄԱԿ-ի ապահովության խորհրդին թերակատարությունը։ Ըստ կանոնադրության անդամ պետությունները $1 միլիարդ պետք է վճարեն իրենց անդամակցությունը ամրագրելու համար։ Սակայն առաջին 3 տարին ովևէ պետություն կրնա մասնակցիլ առանց անդամավճարը վճարելու։ Հայաստան այս սկզբունքով անդամակցած է խորհրդին, որուն նաև Ադրբեջան միացած է։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյան Դավոսի մեջ կայացած քննարկման միջոցին կովապանեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ անոր խոսքերուն հողում կատարելով հայտնեց, որ քաղաքական կամք
եւ խիզախություն դրսեւորած են հանուն խաղաղության։ Խաչատուրյան նաեւ ասավ, որ ինչպես նշած է Ալիև, պետք է սորվիլ ապրիլ խաղաղության մեջ։ Հայաստանի Հանրապետության նախագահային այս հայտարարությունները խոր ընդվզում հարաճացուցին ընդդիմադիր լայն շրջանակներու եւ Արցախայության մոտ։ Արցախյան վերջին պատերազմին ընթացքին նահատակված հայորդիներու հարազատները թիմեցին Երևանի իշխանություններուն եւ Նիկոլ Փաշինյանի բանջելով, որ Արցախ տաղված իրենց զավակներուն մասունքները արդաշիրիմվին եւ Հայաստան փոխադրվին։ Փողոքի հավաքին մասնագետները նկատել դվին, որ դարբեր նախարարությունները ծնողներուն կպատասխանեն, թե իրենք այս հարցը միշտ կներկայացնեն, այն հույսով, որ անիկալ լուծումը կստանա։ Մինչդեռ ոչ ոք չի սպաղիր այս հարցով։ Կնախադեсվի, որ նամակ մահանձնվի կառավարության, առաջարկելով, որ Փաշինյան քանի օրերու ընթացքին հանդիպում ունենա նահատակներու ընտանեկան բարականներուն հետ։ Բաքուի իշխանությունները սկսան վերաբնակեցնել գրավյալ Արցախի մայրաքաղաք Ստեփանագերտը։ Ըստ ազերբայջանական պետական աղբյուրներու, Ստեփանագերտ ժամանած է ադրբեջանցիներու առաջին խումբը, որ այսուհետև Արցախի մայրաքաղաքին մեջ պիտի ապրի։ 36 ընտանիք, որուն 15 Բաքուեն է, Ստեփանագերտ հաստատված է պետական աջակցությամբ։ Բաքուի իշխանություններուն փոխանցած դերեկություններուն համաձայն գրավյալ Արցախի եւ Ադրբեջանի հսկողության տակ անցած շրջաններում մեջ վերաբնակեցված ադրբեջանցիներուն թիվը հասած է 26500-ի։ Ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյան քննադատեց 27 հունվարը հայրենիքի պաշտպանի հիշատակի օր հռչակելու իշխանություններուն գայլը եւ հայտարարեց, որ շատերու համար դարին կսկսի 2 հունվարին երապլուր այցելությամբ։ Անշեշտեց, թե այդպես չէ, որ դարին 1 օր երապլուրի մեջ ծագեբսակ զետեղելով նահատակներու հիշատակը կոգեգոճվի, ավելցնելով, որ դարբեր արիտներով իրենք միշտ երապլուր կայցելեն։ Դեղին է նշել, որ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյան ստորագրեց այս գծով օրենքը, իսկ ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյան հայտարարեց, որ անիկա անմիջապես ուժի մեջ կմտնե։ Եվրոպական խորհրդի ընկերային իրավունքներու Եվրոպական կոմիտեն հրապարակեց իր 2025-ի տարեկան զեկույցը, որում մեջ նշված է, որ Հայաստանի մեջ համադարած կերպով կխախտվին աշխատանքային իրավունքները։ Կոմիտեն դիտարկած է, թե Հայաստանի մեջ իրավիճակը ինչ չափով համապատասխան է եվրոպական ընկերային ուխտի շարք մոհոտվածներուն պահանջներուն։ Կոմիտեն եզրակացուցած է, որ Հայաստանի իրավական եւ գործնական իրավիճակը չի համապատասխաներ եվրոպական ընկերային ուխտի պահանջներուն։ Իսկ այժմ հարցազրույցը պիտի ունենանք Արցախյան մշակույթի պահպանման կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Աբրես Մարգարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Վերջերս Երևանի մեջ կայացավ «Մենք գանք» խորագրով համերգը, որ Արցախայության բռնակախտեն ի վեր ամենեն մեծ մշակութային ձեռնարկներ։ Ինչ պատկամ ուներ այս նախաձեռնությունը եւ որուն ուղղված էր այդ պատկամը։ Բարի, նախ նշեմ, որ «Մենք գանքը» ուղղակի համերգ չէր, կրթամշակութային մեծ միջոցառում էր, որտեղ առավոտվանից ժամը 12-ից սկսած մենք ունեցանք ցուցադրություն, որտեղ մասնակցեցին Արցախից արտադրողներ, մշակույթի արվեստի գործիչներ եւ մենք նաեւ ցույց տվեցինք, որ Արցախայությունը
տեղահանումից հետո արժեք է ստեղծում, փորձում է ինտեգրվել, փորձում է զարգացնել Հայաստանի տնտեսությունը, մշակույթը եւ դրանից հետո երեկոյան տեղ ունեցավ համերգը եւ նշեմ, որ սա երկրորդ միջոցառումն է մեր կողմից կազմակերպված, առաջի միջոցառումը տեղահանումից հետո 2023 թվականի դեկտեմբերի 10-ին ենք օպերայի եւ բալետի թատրոնում կազմակերպել եւ հիմնական նպատակը Արցախյան մշակութային ժառանգության պահպանումն է, մասնավորապես Արցախում գործող պետական եւ ինքնագործ խմբերի գործունեությունը, քանի որ ինչպես գիտեք պետությունը այդ առումով որևէ աջակցություն չի ցուցաբերել եւ մենք հասկացանք, որ հենց այդ ժառանգությունը ոչ միայն պահպանելը, այլ նաև հանրահռչակելը եւ տարածելը լավագույն միջոցը այդ համույթների պահպանումն է եւ իրենց միջոցով տարածելը։ Երևանի իշխանությունները բազմիցս հայտարարած են, թե Արցախը կճանչնան իբրև Ադրբեջանի մեկ մասը եւ կհամարեն, որ Արցախի դակնապը փակված է։ Իսկ Արցախայության վերադարձի հարցին քննարկումը կսեբեն սպառնալիքմա Հայաստանի ապահովության։ Դուք ովևէ դժվարություն կամ սահմանափակում դիմակրավեցիք մշակութային նախաձեռնության գազམ་ակերպման ընթացքին։ Ես առիթ եմ ունեցել տարբեր առիթներով այդ հարցին անդրադառնալ, որ որևէ իշխանություն չի կարող այդ հարցը փակել եւ որևէ իրավունք չունի ասել Արցախի հարցը փակված է, որովհետեւ եթե կա Արցախահայությունը, կա այդ հիշողությունը, կա այդ կորուստը, որևէ իշխանություն, որևէ կառավարություն չի կարող այդ հարցը փակել։ Ինչ մնում է միջոցառման կազմակերպմանը, մենք նշել ենք, որ բազմաթիվ խնդիրներ եւ դժվարություններ եք ունեցել։ Նախ ես պատահական չնշեցի, որ առաջին միջոցառումը կազմակերպել ենք դեկտեմբերի 10-ին Արցախի հանրապետության սահմանադրության օրը եւ երկրորդ միջոցառումն էլ նախատեսված էր համալիրում, նախատեսված էր դեկտեմբերի 10-ին։ Ունեցանք խնդիրներ, մի խոսքով դահլիճը չտրամադրեցին եւ ստիպված կար ժամկետով հետաձգելուց հետո հնարավոր եղավ բազմաթիվ բանակցություններից հետո հունվարի 18-ին վերցնել։ Ինչ վերաբերում է սահմանափակումներին, այո, սահմանափակումներ եղավ, մասնավորապես պայմանագրում դրույթներ կար, որ չճանաչված երկրների խորհրդանիշների ցուցադրման դեպքում համերգը միջոցառումը անմիջապես կկասեցվի, նաեւ դե որոշակի տուգանքներ է սահմանված այդ առումով։ Բայց մենք հնարավորություն ունեցանք ինչ նպատակ դրել ենք այդ միջոցառման մեջ, արդյունքը ինձ թվում է մենք ապահովեցինք։ Ի վերջո մենք գանք համերգը գայացավ բազմահազար հանդիսատեսներու ներկայությամբ, մեծ թիվով արվեստագետներու եւ համույթներու մասնակցությամբ եւ դարբեր գազམ་ակերպություններու աջակցությամբ։ Անիկա ինչպիսի արձագանք ունեցավ Արցախայության մոտ եւ արդյոք գրնա բարբերաբար գազམ་ակերպվել մինչեւ Արցախայության հայրենիք վերադարձը։ Արձագանքները բավականին դրական են եւ միջոցառման ավարտից անմիջապես հետո մեզ տարբեր առաջարկներ եղան, որ այդ միջոցառումը դարձնենք ամենամյա եւ նշեմ, որ մենք նախատեսում ենք մինչ միջոցառումն էլ Արցախյան մշակույթի պահպանման կենտրոնը այդ փոքր ձևաչափով հյուրախաղեր, համերգներ է ունեցել Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, սահմանամերձ համայնքներում եւ նման միջոցառումները շարունակական են լինելու եւ ունենք մտահղացում, որ նույն ֆորմատով, նույն ձևաչափով համերգներ նախատեսենք նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցների համար։ Շնորհակալություն։ Հարգելագնդիրներ, մեր զրուցակիցներ Արցախյան մշակույթի պահպանման կենտրոն հասարակական գազམ་ակերպության նախագահ Աբրես Մարկարյանը։ Այսպիսով մեր լրատվությունը հասավ իր ավարտին։ Հարաճիգա շաբաթ կհանդիպինք։ Ցտեսություն։